Մոտենում է հայ առաքելական եկեղեցու տարվա վերջին տոնը՝ խաչվերածը։ Այդ կապակցությամբ գալիք կիրակի օրը ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցում կմատուցվի Սուրբ Պատարագ, որի ավարտին տեղի կունենա եկեղեցական հատուկ ծիսակատարություն։ Մանրամասները կներկայացնի Սուրբ Խաչ եկեղեցու քահանա Տեր Նարեկ Տիգրանյանը։ Սեպտեմբերի 15-ին, այս երկրորդ կիրակի օրը, մեր եկեղեցին նշում է խաչվերածի տոնը, որը մեր եկեղեցու տաղավար տոներից վերջինն է, 5-րդ տոնն է, եւ ինչպես որ անցած տարի, այս տարի եւս, քանի որ մեր եկեղեցին կրում է Սուրբ Խաչ անունը եւ Խաչի տոն է, մեր եկեղեցու ուխտի օրն է եւ այս տարի երկրորդ տարին է, որ պիտի նշենք։ Գիտենք, որ այդ օրը, խաչվերածի օրը, եկեղեցու օրացույցում կա անդաստանի կարգ, որը նշանակում է աշխարհի 4 կողմերի օրհնությունը։ Եվ այս տարի յուրահատուկ ձևով պիտի օրհնենք պատարագի ավարտի ավարտ պատարագի, որ պիտի սկսենք 10:30, լինելու է պատարագիչը Ջավախքի ընդհանուր առաջնորդական փոխանորդության փոխանորդ Տեր Նշան Վարդապետ Հմայակյանը, եւ պատարագից հետո այս տարի նաեւ մեր եկեղեցում լինելու է Սուրբ Թովմաս Առաքյալի մասունքը, եւ պատարագից հետո մասունքով մենք պիտի անդաստանի կարգ կատարենք եւ օրհնենք ինչպես աշխարհի 4 կողմերը, այնպես էլ մեր քաղաքը։ Եվ հետո եկեղեցու բակում խաչվերացին տոնին նվիրված յուրահատուկ կերակուր ուտեստ կա, որ մենք նորից պիտի պատրաստենք մեր եկեղեցու խաչիկավորի կողմից, եւ պիտի եկեղեցու բակում հյուրասիրություն անենք։ Եվ երեկոյան եկեղեցու բակում նորից ավարտ ժամերգության պիտի կատարենք անդաստանի կարգ եւ դուրս պիտի բերենք ռեհաններով եւ ծաղիկներով զարդարված խաչը։ Ի նշան խաչափայտի գտնվելուն, որովհետեւ այս խաչվերացի տոնը խաչի նշանի, այն խաչի վրա, որի որ Քրիստոսին խաչեցին, գտնվելու հիշատակության օրն է։ Եվ մենք այդ կապակցությամբ նաեւ ռեհաններով զարդարում ենք խաչը, այնպես ինչպես որ ռեհանների միջոցով եւ անուշահատության միջոցով գտնվեց հողիտակ ծածկված խաչափայտի մասունքը։ Իմ խնդրանքն է մեր ժողովրդին, որ այսօր այդ օրը հատկապես խաչվերացի տոնին, այս կիրակի 10:30 ներկա լինեն եւ միասին նաեւ ինչու՞ չէ օրհնությունը ստանան, մասունքից օրհնություն ստանան եւ առավել զորացած վերադառնան իրենց տները, եւ Սուրբ Խաչը իրենց միշտ պահապան եւ հովանի լինի։